Սիրելի հայրենակիցներ, մենք նորից ուղիղ եթերում ենք, մեկ րոպե առաջ մենք եղանք ուղիղ եթերում Քոչարյանով Վարդան Ղուկասյանի առողջությանը եւ նրա անազոտության թեմայով, իմ էջում կա այդ եթերը շատ կարճ եւ խնդրած կլինեմ, որ այդ եթերը աշխարհով մեկ ուղարկեք մեր բոլոր հայրենակիցներին եւ փորձենք օգտակար լինել եւ կանգնել մեր հայրենակցի կողքին, որտեղ նրա առողջականը եւ նրա կյանքին վնաս է սպասվում։ Դրա համար ես մեկ տարուց ավել խոսել եմ, ասել եմ, գիտակցելով թե նա որտեղ է։ Սիրելի հայրենակիցներ, ինչպես խոսք է տվել, որ մենք պետք է եթերներ անենք շատ եթերներ անենք եւ հիմա ես փորձելու եմ խոսել նույն այդ ընդդիմադիրներից, որ այսօր խաբեցին մեր հայրենակիցներին եւ հիմա լռության այսպես բան են վերցրել։ Ես ասել եմ, որ մինչև շաբաթվա վերջ սպասենք, տեսնենք արդյոք ընդդիմադիրները որևէ մի քայլ կանեն իրենց մանդատները, բայց հասկացանք, որ պարոն Ծառուկյան ուզում էր երկրից հեռանալ, նրան չթողեցին, հիմա գիտենք, որ միլիոնավոր դոլարներ եւ հեկտարներ հողեր վերցնում են իր ձեռքից, դա պետք է Նիկոլ Փաշինյանը շուտ վերցներ, ոչ թե հատի սարներ տալ, հետո նոր ասել դու կոռուպցիոներ եք։ Նիկոլ, քու խաղերը մենք հասկանում ենք, դու հիմա ուզում ես փորձես այդ պահել քո ձեռքը, որպես ջոկեր, որ երբ որ որևէ մեկը ծնգի չկա քու դեմ, ասես այ տեսակ ժողովուրդ չան, ես ոնց ծնգի բերեցի, բա Նիկոլ 7 տարի առաջ այդ նույնը չարեցի Գագոյի հետ, որ Գագոն ասեց անբարոյականի տղան եմ, որ տորմուս տա, բայց այդ օրը խի իր այդ հեկտարով հողերը չվերցրեցի լիֆտերն էլ հետը, հետի մեկ։ Երկրորդը նույնը տեսանք, որ Քոչարյանն էր ուզում երկրից հեռանալ, ես չգիտեմ բոլորը ուր էին գնում, ասում եմ բոլոր ճանապարհները տանում են դեպի Հռոմ, երևի գնում էին Հռոմի պապի օրհնությունը ստանալու, բայց ոնց որ թե Նիկոլը նորից փակեց Ռոբերտ Քոչարյանի գետը, ես ուզում եմ հասկանամ ինչ խաղեր եք անում։ Ուր են ձեր ընտրած ժողովուրդը, ինչի այսօր հրապարակում չեն, սիրելի ընդդիմադիրներ։ Նա ասում է, որ ձեր ժամանակը պրծավ, դուք այս ամեն ինչը գնել էիք փողով եւ ձեզ չի դադում բոլորիդ եւ պլյուս այն մարդկանց, որ ինքը ասում է, նշանակում է հազարավոր մարդիկ փող են վերցրել, նշանակում է հիմա Նիկոլին պետք է առնվազն 50-ից 70 հազար հոգանոց բերդ, որ պետք է 50-ից 70 հազար ժողովուրդ դատի։ Եթե վերցրել են, այո, ապա բոլորն են մեղավոր։ Ես ուտենց եմ հասկանում, ինչ եք այդ 10 հոգում եկալ է կողե խուցը, եթե 70 հազարին դու կոչում ես ընտրակաշառք վերցրած, Նիկոլ։ Դա ես ուզում եմ հասկանամ, այս ինչ կապիկություն է։ Եթե դու գլոբալ խոսում ես, ուրեմն պետք է գլոբալ կարողանաս այդ ամեն ինչը ապացուցես, որտեղ դու ցավոք մեր ողբերգությունն ես, երկրի ղեկավարն ես, բայց դրա հետ միասին դու պետք է ապացուցես եւ դրա համար պատասխան տան ժողովուրդը, ոչ թե ինչպես միշտ ասես Արցախի 95 թվից վաճառված էր, բայց 2020 թվին տանես 5000 ժողովուրդ մեր երեխեքին սպանես, 15000 վիրավոր տանք, 150,000 արցախցի մնա անօթևան, ու դրա համար պետք է պատասխան դու չդաս, քո կինը պետք է պատասխան չդա, հրամանատար այդ առաջի սեկտորը պատասխան պետք է չդա, ԱԱԾ-ի աշխատողը պատասխան պետք է չտա, որևէ մի գեներալ պատասխան չտա, մեր երեքա չմոբրնե դադել ես ժողովրդին ցույց տալով, որ դու ճիշտ ես։ Այսօր մենք տենում ենք, որ ադրբեջանցի բարձր աստիճան լամուկ եկել է մեր Դիլիջանում ժպիտի երեսին մանա գալում, թե Իջևանում կներեք, կամ Հայաստանի հողում բաբշե։ Հասկանում եք, սիրելի հայրենակիցներ, սա անբարոյականություն է։ Սա լկտի անբարոյականություն է, որ ցույց է տալի այս մարդը անպատժելի է։ Նորից եմ ասում, երբ որ ընդդիմադիր կլինի Պողոսյան Պողոս կամ մարդիկ, երբ որ ինձ ասում են, եւ ինչ եղավ, ես մի հարց եմ տալի եւ բոլորի տալիս եմ, անկախ դու ինչագան ես, դրանախ սխալ է, որ ինչագան ենք, մենք պետք է քրիստոնյա լինենք եւ մի գաղափարախոսություն ճշմարտությունը խոսենք, ոչ թե լկտի սութը, որ քրիստոնյա, գիտեք, ամենացավալին որն է, որ այսօր այն կարկառուն քրիստոնյաները կանգնում են ասում են մեր վարչապետը։
Հենց դուք եք, ես կանդրադառնամ հենց այդ խոսակցությանը, հենց դուք համար առաջի Քրիստոս քարոզող ճակերտավոր մարդիկ, որ դուք ասում եք մեր վարչապետը։ Վարչապետը տեղով սատանա է, վարչապետը տեղով սուտ խոսանա, վարչապետը պետք է հիմի գնդագահարվեր, որովհետև նա իմանալով, որ 95 թվականին նա իր բերանով է ասել, լավ, նյուժելի մարդիկ լսելով լսում են չեն ասում ես ապուշի խոսքերը։ Նա իր բերանով ասել է, որ 95 թվին, բայց ով հարցական չի ասում, ես ասեմ ալմոլորագայինները, որտեվ Լևոնը, Քոչարյանը, Սերժը, նրանք հրեշտակներ են, նրանք այդ ժամանակ այնտեղ չեն եղել, էլի հայրենակիցներ, արեք հավատանք, որ ալմոլորագայինները Արցախը ծախել են, վաճառել են։ Բա որ դու իմացար ալմոլորագայինները վաճառել էին, եւ այդ երեք հրեշտակներն էլ մաքուր նստած չէին կարողանում ալմոլորագանի դեմը առնեին։ Բա դու ինչի 2020 թվին Տոնոյանն ասեց նոր պատերազմ, նոր տարածքներ։ Ինչ տարածքի մասին էիք խոսում, եթե դա մեր տարածքը չէր։ Ինչի դուք չդատվաք, բայց նույն հավատացյալները, որ այսօր բազմաթիվ քարիզմատիկներ ձեզ ասեմ, դուք պատասխան եք տալու, կանգնել եք ստի առաքյալի դեմ եւ նրան դուք պաշտպանում եք մեկին, որը որ սպանել է ձեր երեխաներին, ձեր սերունդը, քրիստոնյա սերունդը, ինքը գիտակցելով, որ 2095 թվականին դա վաճառված է եղել ըստ թղթապանակի, ոչ թե ըստ օթից կախված լուրերով, դե վարչապետը խոսում է, երբ որ վարչապետի բերարից մի բան է դուրս գալի, նա խոսքը նոտարականից եւ ամենամեծ պեչատից ուժեղը, եթե նա ասում է 95 թվականին վաճառվել է Արցախը, ապա նա իրավունք չուներ նախ 18 թվից մինչև 20 թիվը սալդատ ուղարկեր Արցախ։ Ուրեմն նշանակում է դու պետք է այն նախագաները, որ նստած են, այն մի քանի բոզի տղեկը, որտեղ նստած են, այն առևտրականները, որ հիմա նստած առևտուր է կանում իրար հետ, հա, դու պետք է համար առաջին լինի, որտեվ ոնց կարա 18 թվին դու ընդրվես եւ ազգային անվտանգությունը բերե պատկեն դրելա քու դեմ, ասում է պարոն վարչապետ, ալմոլորագայինները վաճառել են Արցախը եւ դու պավեսկա ես տալի Արցախի հանրապետության որևէ մի տարածքում գնա Հայաստանի քաղաքացին ծառայելու։ Այ բոզի տղա, դու բախի չես դատվում։ Դու խիմի ես որ համար առաջի տերորիստը, եթե Բաքու նրանց ասում է սրանք տերորիստներ են եւ սրանք Արցախը պահողներն ու այս կռիվ ստեղծող, համար առաջինը դու ես, որովհետև դու ես եղել համար առաջի հրաման տվողը, դու ես պավեսկա ղրգե քո պաշտպանության նախարարի հետ 2 տարի մինչև կռիվը սկսվում է 18 թվից, չեմ ասում Սերժի վաղտը, համար Սերժը Քոչյանը սա հրեշտակ են, քո վրով եմ խոսում, որովհետև հիմա եթե դու իմանում ես, որ դրանք վաճառել են, հիմա դրանք պետք է առնվածը ցմը արդեն դատված լինեին։ Հասկանում եք, սելի հայրենակիցներ, ով ուզում ես եղի, ում ուզում ես ընտրի։ Ես ուղղակի ես քննում եմ այն արածը, որի մասին մենք ապրել ենք, այս ամեն ինչը կա։ 18 թվից մինչև 20 թիվը, մինչև պատերազմի թիվը Նիկոլ Փաշինյանը պավեսկա տվեց քո որդուն, որ գնա Արցախի սահմանները, ինչի՞ չեք եթում Կամբոջա, ինչի՞ չեք եթում Հյուսիսային Կորեա, որտեղ դա ձերը չի։ Եթե դու գնաս քո զենքով, զրահով պավեսկա ստանաս Հյուսիսային Կորեա, նրանք քո երեխեքին կբռնեն ցմա կամ կգնդագարեն կամ կդադեն, որտեղ դու իրավունք չունես օտարի, եթե դագավոր չկա, կոնտրակտ չկա, որ պետք է այսինչ զորքը լինի մտնի այսինչ երկրին ինչ որ, չգիտեմ, գործողություն կատարի, ուղղակի ելնես ու էթաս, լսեք, համ հրաման տվողին կգյուլեն, համ անողին, համ տանողին, համ բերողին։ Բայց այսօր Նիկոլ Փաշինյան, ես քեզ հարց եմ տալի, ճիշտ խոսալը բոզի տղություն չի։ Ես իմի ճիշտը ասում եմ իմ հայրենակիցներին նույն խոսքերը, քո տղեն 18 թվին պավեսկա ստացել է, սիրելի իմ հայրենակից, որը ինձ հիմա լսում ես, ստացել է։ Որևէ մեկինը ստացել է պլյուս դրեք։ Նշանակում է քո որդին գնացել է անօրինական ձևով ուրիշի հողում պատերազմ տալու, եթե Նիկոլ Փաշինյանն ասում է դա վաճառված է եղել, դա արդեն մերը չի եղել, ոչ մի մայր օրենքով, ոչ մի բանով, թղթապանակով, հա, վաճառել է մարդը։ Ուրեմն ինքը պետք է 2 տարին ստոպ տար, ասել ստոպը։ Պետք է բերեր բոլորին վայնի տրուբինա կանեսներ, ասել արեք ստելը, բոզի տղեկ, էս ինչ եք արել դուք։ Այս 35 տարի էս ինչ եք արել դուք։ Այս ժողովրդի դեմը Քոչարյան, Սերժ,
մնացած Լևոն Քոր, մնացած այդ գեներալներու եւ այդ մինիստրերին պետք ինքը բեռներ այդ ԱԱՑ-ի աշխատողներից բռնած եւ արցախցիները ոչ թե այդ Բաքո Սահակյանը մնացած բոզի տղեկը ոչ թե բդեթային այդ մի քանիս են մնացած այդ չեմ ասում ոչ բոլորը մի քանիսը որ հիմի դադում են վրոձի իրանք են հրահրե արա լավ իրանք այդ հողում են հրահրում են իրանք ինտերեսի համար բա դու ոնց ես իմանալով որ էդի վաճառված է տվե Հայաստանի կապուտ պասպորտ հայկական համարներ մռոյ պետեր դուք հասկանում եք ինչ է կարե Դուք հասկանում եք, որ հայկական դրոշով Արցախում մեքենա է վարե, քանզի որ վարչապետը ասում է, որ այդ հողը վաճառված է եղել։ Հիմա Նիկոլ ով է դադվելու ստեղ։ Ով է պատասխան տալու ստեղ։ Լավ, դու ամենալավ վարչապետն ես, քեզ սիրե հասցել են արդեն Բաբելոնի բանը աշտարակը սարքել են, դու արդեն ոտով հլնում ես, էլ քեզ դիվտել պետք չի։ Հլնում ես, շատ արագ հլնում ես վերև։ Մարդիկ քեզ բարձրացրել են, բա ես քեզ հարց եմ տալի։ 2 տարի ինչի թողեցիր այդ երեխեքը գնան, ինչի հրաման տվեցիր, ստոպ տայր, հաներ այդ թուղթը, այսպես ոնց որ մենք ենք հանում, այսպես հանեիր, ասեր տղեկ ջան, եթե չեք ուզում էսի իրականանա, սա մեր հողը չի, որտև Սերժ Սարգսյանը, Լևոնը և Քոչարյանը և մնացած այդ էլիտա բոզի տղեկը վաճառել են Այն վաղտ կանգնեցներ ես ամեն ինչը ոչ թե քո կնիկը ասեր հանուն ոչինչի այո եթե մենք ընդունենք քո իդիոտ գաղափարախոսությունը մեզ համոզեց որ դա մեր հողը չի կամ իրականում վաճառված է եւ դու իմացել եք մարդու կնիկ կամ մնացած այդ էլիտան այո Անան շատ ճիշտ ասեց, հանուն ոչինչի, դու գնացել եք ուրիշի հող, նրանք է բռնեց երեխեքի սպանել են, բայց ստեղ չկա դադվող, հիմա հարց եմ տալի 15 միլիոն սփյուռք, որ այդ միլիոնավոր դոլարներն ու ապրանքները ղրգում եք, ուր էիք ղրգում, բայց մարաթոնը որ ելնում էր սիրելի սփյուռք, միլիարդավոր դոլարներ 90 թվից մինչև 2020 Մինչև 2021-22 թիվը, 21 թիվը, չէ, 20 թիվը, 20 թվից երևի չկա այդ բանը, այդ փող հավքելը, այդ աշխարհում եք որ փողերը հավքում էին, այդ մարաթոնը, այդ կան 35 տարի այդ միլիարդը հավաքել եք, ուր է գնացել, ով է սրա համար պատասխան տալու, ով, հարց եմ տալի, ով, կեսը գնաց Քոչարյան ընտրեց, Քոչարյանի վաղտով մարաթոն եղել է, Քոչարյանն իմացել է վաճառել են Արցախը, իմացել է, ոնց կար ասու չէ, երկրի պրեզիդենտը ոնց կարա չիմանա, մեկ, հիմա կեսը գնացիք ընտրեցիք, գցենք ընդեղ ուրիշ դեմքերով Սերժ Բոզիտողուն, իմանալով որ Սերժի հեղինակությունը շախմատի օրենքն է գործը մինչև այսօր, շատեր հետ գնացիք ընտրեցիք մնացած են սութի ընդդիմադիրներին, որը որ սենց փոշիացրեցին բոլորի ձենը, որևէ մեկը հարց չի տալի լավ, 95 թվից ծախված հողին, իմ բալին խիտարարը դեղ ծառայության, խոսում եմ 18-ից 20 թիվը, ես չեմ եթում 35 տարի, իմ երեխեն ինչի պետք է թա ուրիշի հող ծառայի, ով այդ պավեսկա տվող բոզի տղեն, որ իմանալով ուրիշի հող է տանելու ես երեխուն ու բեր այդ պավեսկեն տվել է քո երեխու ձեռը, քանի հատ կորած երեխեք ունենք, քանի հատ գերի ունենք, քանի հազար զոհ ունենք, որ մեկը տեք գնացե այս պատասխանը ուզե։ Ու այսօր գնացել եք ձեր թևերը թուլնած սաղիդ, որ դուք ձեր երեխեքի շատերին չեք արգել, նույն բոզի տղուն եք տվե ստորագրությունը, որ էլի նույն պավեսկեն բերի վաղասի Սևանն էլ մերը չէր, ոնց որ Արցախը մերը չէր, այդ վանքերն էլ մերը չէին, եկեղեցին էլ մերը չէր, ու այսօր նույն ձևի բոլորդ գնացել եք տարբեր բոզի տղեկի ձեն եք տվե, որ այսօր փոշի ասում են ու սխալ պավեսկա են բերում ձեր երեխեքին տալեմ, ձեր երեխեքի կյանքի հաշվին, իրանք հարուստում են, իրանք առևտրի մեջ են ու շատերդ վախեցած վախի մեջ ապրում եք, ոնց կարա հայ տղեն կամ հայի գեննեցողը վախեն այս տեսակ բոզի տղեկից, ոնց, որ այսօր կայնում ասում եք, այո, դա եղել է, ինչ է եղել է, ինչ է եղել է, ձեր պապերի գերեզմանն անձ է, ձեր սերունդի գերեզմանն անդեղ, գերեզման հարգողներ,
Այսօր վախենում եք խոսակ բոզի տղեկի արած գործողություններից, որտեղ շատերը դարել եք փողապաշտ, ուտելու պաշտեք, մենակ ձեզ սնունդ լինի, արադե մենք թողե փախե գնացել ենք, նորից եմ ասում, ինձի հարյուրավոր չէ, հազարավոր մարդիկ ասենք եւ նաֆիկ տիպեր նուժնա ես ամեն ինչի մեջ մտել ես, բայց իմ հայի գեն, իմ հայ տեսակը, այ Ռոստամի պես տղու տեսակը, մնացած մեր աղբերների տեսակը չի թողում, որ ես կանամ հանգիստ քնեմ կամ հանգիստ ուտեմ ես կյանքը վայելեմ։ Ես որ ես հազարատ խնդիրներին վրեմ վերցելով ասելով Ռոստամի այրան գին ու մնացած աղբերների գինը չի վաճառվում, ով որ կվաճառենի բոզի տղայինի հայ չի կարա կոչվի։ Ոչ թե վախենում եք, ումից եք վախենում, գնացել եք ումն եք ընտրել։ Ումն եք դուք ընտրել։ Ընտրել եք մի մարդու, որը տվել է ձեզ ֆալշ քո երեխուն պավեսկա, մի երկիր, որ այդ երկիրը ինքը ասում է գոյություն չունի Հայաստանի Հանրապետությունը, դա մերը չի եղել։ Իր ասելով, իր օրենքով դոթո բերի ցույց տա, որ մերը չի լե, մեկ էլ հարց տանք, բա ով ա ծախեցի։ Ով ծախեց մեր երկիրը։ Չկա։ Չկա, ումն եք սպասում։ Ով պիտի ձեզ փրկի։ Ձեր երեխեքին սպանողը փոշիացված ձեներով խափելով ձեզ փողերը 30-40 հազար դրամ արժեն ձեր երեխեքի պավեսկի գինը, որ այսօր շատերը լռում եք, բախի դուս չեք գալի, ձեզ բոլորին ասում է, եթե դու տաշիրական ես ասում դուք վաճառված եք, դե մի թող ու պիտի տանի եկամ եք այն եք ասեք բոզի տղա, վաճառվածը դու ես, դեղարի ու պիտի տարա, որ ես փող եմ վեկալ է, ոչ են ա խոսում, ոչ վեկալովն ա խոսում, ոչ տալովն ա խոսում, երկրի վաճառներն ինչ ասում անցնում է, իրա կարճ խելքով ասում դուք լռում եք, իսկ լռությունը ինչ ա կոչվում, համաձայնության նշան, սա է ձեր գլոբալ խնդիրը, Իսկ շատ հավատացյալներ քարիզմատիկ կոչվածներ են ասում եք, օ, մեր սիրելի վարչապետը։ Այստեղից երեմ ձեր պտուղները հավատացյալ ասկ, դուք չունեք մարգարե երկնքից, դուք ունեք երկրի մարգարեներ, դուք ունեք տասանորդի մարգարեներ, դուք տասանորդի քարոզիչներ եք, 10%-անի եք դուք։ Ես արդեն 21 տարի ձեզ ասել եմ, հիմա էլ եմ ասում, 100%-ն Աստծունը, ոչ թե 10% քարոզողներ, 10% տվեցիք, որ 10% էլ ստանում եք երկնքից, աղքատ քարոզիչներ, սոված քարոզիչներ, որ գնացիք կանգնակ մի մարդու դեմ, որը պավեսկա է տալում այն երկրին, որը մեր երկիրը չի։ Գիտեք ինչի, որովհետև իմ հերը պապան մի լավ խոսք ուներ, ու դա իմ մեջ մնացել է այդ խոսքը, Աստված թող իր հոգին լուսավորի, ասում էր տղես, երբ որ հարուստը աղքատնում է, 50 տարի հարուստի հոտ է գալի, երբ որ աղքատն է հարուստանում, 50 տարի աղքատի հոտ է գալի, այս սրանք բոլորը աղքատներ են, որ հարուստացել են, բայց այդ նույն 50 տարին իրանց վրից գարշանքի հոտ է գալի, գարշանքի հոտ է գալի շատերիցը վրից, որովհետև դուք Աստվածաշունչը վերցնելով ձեր ձեռքը, մյուս կողմը մարմոնն ու փողը քարոզելով, եւ չեք կանգնում ասեք լսի արա, դու ասում ես բոզի տղա, չէ, դու կուլտուրական ես, դու բոզի տղա չես ասում, օ եղբայր, կայներ ասել, օ եղբայր, այսպես ասում Տերը, 18-ից մինչև 20 թիվը, դա ինչի պետք է մեր հոգևոր եղբայրներն եւ տղեկը գնային ծառային, բախի չասեցի, կարա։ Ով էր մեղավոր, եթե դուք գիտեք դա ձերը չի խեք եթում մտնում, բախի չեք եթում մտնում Իրանի հետ կռվեք, խի չեք եթում մտնում Թուրքիայի հետ կռվեք, խի չեք եթում Ռուսաստան, Կավկազ մտեք, Վրաստան մտեք, խի չեք մտնում, խի չեք մտնում, մտնեիք, խի վաղը երեխուտ պավեսկ են, որ կա ղրկա Իրան, խի, վայ, կասես ոնց էդի մեր երկիրը չի, բայց մենք գիտենք, որ էսի մեր երկիրն է, բայց այսօր ինչ ասում, դժգույնը թողինք, Եկեղեցիները քանդեք էդի մեր հողը չի, հիմա ասում է 95 թվից վաճառված է, որևէ մեկը ձեն չի հանում, ինչի ձեն չես հանում, իմ հայրենակից, իմ հայ, ինչի ձեն չես հանում, ինչ ա եղեք քո հետ, ինչի ձեն չես հանում, ես չեմ ասում Խես Պողոսին կամ Պետրոսին ընդրել, բայց այդտեղ հարց կա, ինքն է բարձրաձայն է, ես չեմ ասում, ինքն է բարձրաձայն է, ասում է դա մեր հողը չէր, վաճառված էր, Նիկոլ, երբ իմացար, երեք ես իմացե, իհարկե ոչ,
երբ որ նա նստավ 18 թվին հեղափոխությունը արեց, այդ խաբեությունը արեց նստավ, ազգային անվտանգության աշխատողությունը դուք բոլորը դժոխքի փայ եք գտնելու, որ դուք բերել եք, ինքը մարսելա դուք լռել եք, որտեղ ձեզի փողով բերանները կարելա, բոզի տղեք, դե գնացեք, ես եմ ասում, դուք բոզի տղա եք, ով որ իմացել է այս պապկի մասին, որ Արցախի հանրապետությունը վաճառված է եղել, առնվազն 3-ից 1 շաբաթ հետո Նիկոլ Փաշինյանը որ նստել է արդեն իր գահին, այդ պիղծ գահին, նրա դեմ դրված է եղել բոլոր Հայաստանի, Սփյուռքի եւ Արցախի եւ Թուրքիայի եւ Արևմտյան Հայաստանի բոլոր խնդիրները նրա դեմ սև ու սպիտակով դրած է եղել, նրա դեմ նստած են եղել ազգային անվտանգության ծառայողները եւ տարբեր ծառայողներ եւ նրան աչոտ են տվել։ Սա էս ռիզիկոն է, սա էնա։ Եվ նա պետք է որոշում կայացներ, որի բերանը փագեր, որի գլուխը ուտեր, որին բռներ փագեր, որին փողը տար, որ ասեր սուս մնա։ Եվ նա վերցրեց այդ ամեն ինչը, ինչ արեց։ Նա ասում էր բոլորդ վարչապետ եք։ Բա բոզի տղա, բա որ ես վարչապետ եմ, խինձի աչոտ չտվեց այդ նույն քո ազգային անվտանգությունը, որ ես 18 թվին իմանայի, իմ երեխու Պավեսկեն չդայր ձեռս, կասի հոպ Նիկոլը դա։ Տեսակ սիրելի քույրիկ եւ եղբայրներ, որ դուք հիմի կայնած եք իր կողքին, դուք էլ եք սուտ խոսան։ Ինքը ասում էր դուք բոլորդ վարչապետ եք։ Եթե վարչապետ են, չեմ ասում ազգեն ամենավերջի գաղտնիքը հանենք, ուրիշ ազգերն իմանային, բայց եթե վաճառված էր, պետք է միանգամից Նիկոլը հրաման տար բոլոր վաճառողներին, ԱԱՑ-ից բռնած մինչև գեներալից բռնած մինչև այդ պրեզիդենտ գնի, ով գնի, ով որ այդ խաղի մեջ մտել է, բոլորը պետք է դատվեին ազգի առաջ։ Եթե նրանք դատվեին, 20 թիվը մեր այս գլխին չէր գա, չէր լինի, մենք գիտենք, որ վաճառված է, մենք գիտենք, որ այս պահին մենք չունենք այդ իմունիտետը, կամ էլ մենք պետք է արդեն մտածենք ազգովի եւ Սփյուռքին ասում ենք վсё, մեր հանուն մեր հողի, մենք թքած ունենք, խորխած ունենք, Սերժները Քոչոյին արդեն ցմատվել էին, կամ մնացած այդ մարդկանց, ով որ այս խաղի մեջ եղել է, չանվանա ասենք, կոնկրետ մարդու վրա մեղ չվեկալեմ, ասելով, որ սենց ով որ այդ գործողությունն արել է, ուլնենք մեր Սփյուռքի 15 միլիոնով, ասենք Զարոդինա, վсё, աշխարհն է կտենա, որ ստե մենք վաճառված հանուն մարդկային օրենքի մարդու իրավունքները խախտվելով մենք էթում ենք մահվան բերան։ Այն վաղ աշխարհը մեր հետ ուրիշ ձևի հաշվի կնստար։ Արա լավ, հիմա կային այս պոտենցիալ ասում է, աշխարհի պետք է չի ասում, արա ջան, սրանք դոդ են արա։ Ազգովի դոդ են։ Մարդն ասում է ծախված է, 18 թվին Պավեսկեն ղրգում է քո բալեն էթում կայնում է հանուն հայրենիքի Արցախի հողին։ Արուտես որ 26 թվին Նիկոլն ասում է, ապե ջան, խես գնաց է։ Դու գիշ չես արա։ Ու ոչ մի ծնող, ու ոչ մի հայրենակից։ Չի ասում բոզի տղեսի ճարիր։ Արա մենք քեզ ընդրինք, որի երեխուն ղրգես Կամբոջա։ Որ ղրգես մի երկիր, որի երեխուն պետք է սպանեն արա։ Դու իմանալով որի երեխան պետք է հանդեմ մեռնի, դու ղրգել ես իմ երեխուն մահի բերան։ Հասկանում եք, դիտակցորեն այս բոզի տղեն քո երեխում ղրգել է ուրիշ երկիր։ Ադրբեջան։ Իր ասելով ինքն ասում։ Երբ որ վանքերը քանդեցին, ասես լավ են անում։ Քեզ ինչ իր երկիր ինքը քանդի։ Բա բոզի տղախի մեջիկ չես քանդում մի հատ։ Մուսուլմանական մեջիկի չես քանդում, ցույց տաս որ էս էլ մեր երկիրն է։ Ինչի՞ չես անում։ Որտեվ կբռնեն ոտդ ворիցդ կպոկեն։ Իսկ նրանք քանդում են մեր 2000 տարի քրիստոնեությունը, այսօր ոչ մեկ ձեն չի անում։ Բա հավատացյալներ ուր եք։ Տերդերներից բռնած, քարիզմատիկից 50-ականներից, եթե եկեղեցին չներ, դուք ուր եք մի արա, դուք մի սաղետ Ալլահ եք աղոթելու, եթե 2000 թվի, չնայած եմ ասեմ, տերդերները, որ շատերը շեղվել են, դրանք պետք է գեհենի կրակի մեջ պատասխան տան, բայց այդ եկեղեցին, այդ զանգերը, այդ կանչը չլներ, ու Աստծո ողորմությունը, խնդրանքը չլներ, դուք այսօր ուր եք, հլստեղ նայեք հլը, նարեկացու ողբերն է, այս ողբերով աղաչած, աղոթած ազգը նարեկն է, նայեք հլը, այսի սաղ
ողբերա, լաց ու կոց Աստծո դեմ։ Այս սրանցով ենք մենք մնացել ու այսօր գալու ասում ենք հալելույա, Տերը օրհնեց, Տերը խոսեց, Տերը արեց, ինչ արեց, արա։ Հələ ցույց տա քո Տերը ինչ արե։ Ինչ արե։ Տերը խոսեց, որ 5000 հոգու խաբեք տանեք պավեսկատակ, Տերը խոսեց, որ 15000 տանեք բանտակ, Տերը խոսեց, որ հայ առաքելական եկեղեցու վրան կայնեք, խորխեք, թքեք, տփեք, սպանեք, սաղին ցույց տակ, որ դուք եք, էսա ձեր իմացած Տեր արի, ես դες Աստված չեմ ճանաչում, արա։ Իմ Աստված հզոր Աստված է։ Իմ Աստված աղոթող լեզվին ու հոգուն հարգող Աստված է, սիրող Աստված է։ Իմ Աստված ծնկի գալող չի ուրիշ Աստվածների պաշտողի դեմ։ Էս ինչ եկեք խափում արա։ Էնի խափում ալ ասում են բոզի տղա է, բա դուք եք խափում արա։ Դուք վեկալում եք Աստվածով եք, Աստված խոսեց, ինչ խոսեց քո հետ։ Հələ մի հատ խոսացածից հետ բերեք դրեք։ Դեմս ասեք, էսի խոսացելա, ջերմուկը ծառերը կտրել են, հասել են արդեն ձեր տունը։ Բա Աստված չի խոսում ձեր հետ։ Հուրեք արա մարգարեներ, սուտի մարգարեներ։ Հիմի որ ասեմ բազել եկել է աղբոր մոտ ասեք աղբերը խոսած, բայց ֆակտը դրեք իմ դեմը 35 տարի ինչ որ հələ չեմ խոսում 117 տարի մեր արևմտյան Հայաստանի պատեվ արդեն ձեր գուղեղեդի չի էլ հասնի։ Հիմի ես հարց եմ տալի 35 տարի ուր են ձեր մարգարեները։ Արա նույնիսկ մեկը չմարգարեցավ ասեց զգուշ եղեք թուրքը մտնում է ջերմուկ։ Դեմո Շաքարյանի գիրքը կարդացեք, Դեմո Շաքարյանի պատմությունը, որ Ամերիկայում դարձավ ամենամեծ կաթի գործարանը, հիմի Ռիչարդ Շաքարյանը, որին շատ մոտ ու շատ հարգում եմ, իր հետ ինձ հանդիպում է եղել Ավստրիայում, հետո Իտալիայում, որը պատմություն կա, Աստված խոսեց նրա հետ, Դեմո Շաքարյանի հետ, որ Շաքարյաններին դանի, որ վերցրու եւ քո գյուղացիքին ասա, որ տեղափոխվեն, որտեղ ստեղ ջարդ է լինելու։ Եվ Շաքարյանները խոսեցին հայերի հետ, որ արեք դուս գանք, որովհետեւ թուրքերը պետք է մեզ սպանեն։ Ոնց որ նույնը Նոյի օրերում Նոյն ասում էր, ապաշխարեք, մի այս կեղտերի մեջ եղեք, նրանք Նոյի վրան խնդում էին, Նոյն ասեց, ես կսարքեմ տապանը, որևէ մեկը կմտնի տապան եւ կփրկվի։ Սա Աստվածային մարգարեություններն են, որը ասվել եւ կատարվել է։ Հիմա գալիս են 18-19 թվերը, երբ որ Սերոբ Գասպարյանը, ձեզնից շատ հարգված եւ սիրված Սև Հովազի այսօրվա հրամանատարը Ռոստամի եղբայրը, որը իմ ու իր էջով մենք փորձեցինք խոսել, նա խոսում էր համ զինվորական համ հոգևորական, որը շատերը չէի կարող դրա մեջ տեղավորվել, ոնց կարա մարդ զինվորական լինի եւ հոգևորից խոսա, ով էր Դավիթ թագավորը, զինվորական էր, թուրը վերցրած ձեռը ազգերին բնաջնջելով, բայց մարգարեությունները եւ մարգարեներն էր նա քայլում, եւ դուք լուրջ չընդունելով շատերը նախանձ ձեր մեջ եւ այդ մարգարեությունն այսօր կարող եք մտնել Սերոբ Գասպարյանի էջը 17-18 թվերին իր խոսացածները վերցրեք, լսեք ինչ էր այդ մարդը խոսում։ Ձեզնից շատ սիրած կամ չսիրած մարդը, տեսնենք կատարվել է թե չի կատարվել այդ խոսքը։ Եթե դուք չխոսաք Աստված էշի հետ խոսած, էշն է չխոսած, մա քարի հետ կխոսար Աստված։ Բանավ, եթե դուք այդ կան յավնի հավատացյալ եք, Սուրբ Հոգուն ընդունած մարդ եք, ձեր հետ Աստված չի խոսում։ Ուրա ցույց տվեք ինձ 35 տարվա Աստծո խոսացած խոսքը հայ ազգի դեմ, առաջի քրիստոնյաներ։ Հիմա տենում եք, ես շատերին հովիվները դեպ որ ես խոսացել եմ, ես մի բառ եմ ասել։ Ասում եմ ձեր բախտը գիտեք որտեղ է բերել, որ ես աթեիստ չեմ։ Ես աթեիստ որ լինեի, ես կքանդեի ուղղակի ձեր ով լինելը, քանի որ ես սիրում եմ իմ երկիրը ու ես պահում եմ իմ հոգևոր դաշտը, դուք այնքան թարսի բաներ եք անում, հալելույայի տակ, որ շատեր ուղղակի ոնց որ Նիկոլն ասել, հողը վաճառված է, բայց լավ եմ արել Պավեսկեմ, դուք չեք ջոգում ինքը ինչ ասը, ու կինը հաստատում ասում է, հանուն ոչինչի, դուք չեք հասկանում, գիտեք ինչի, որտեղ դուք կախում ունեք ոչ թե Աստծո հետ, երկնքի հետ, այլ երկրի որևէ մեկից, մարդկային կախում, Ադամը կախում ունեցավ, դրա համար մենք այս օրին ենք անգամ, ես դրա մասին անցած անգամ խոսել էի։ Ադամը քայլելով դրախտում հավատացյալ ազգ, ձեզ հարց տվել եք,
Ադամը քայլում էր Աստծո հետ, բայց տխուր էր։ Դուք պատկերացնում եք, այսօր ամեն ինչ անում ենք, ջանք ենք թափում, որ ասենք, այդանք հորս տունը հորս հետ լինենք, Ադամը տխուր էր Աստծո հետ։ Ոյքու։ Այս ինչ հակասություն է։ Ադամը Աստծո հետ ո՞ց կարար տխուր լիներ, բայց Աստված զգաց իր մեջի տխրությունը եւ ասեց. Արի քեզի մի հատ քո կողից հանեմ, մի հատ լիրբ տամ քո ձեռը, կներեք քույրիկներ ջան։ Տեսե մի քո գլուխի ինչա մեծ կախվածությունը։ Ես ոչ թե խոսում եմ կնոջ դերակատարից, կինը դա կյանքն է, այլ ես խոսում եմ նա ինչ որ կախվածություն ուզես, նա չէր ուզում Աստծո ներկայությունը։ Այսօր մեր հետ այն ինչ որ կատարվում է, դժոխքի մեջ ենք ընկել։ Դա մարդկային կախվածությունն է, ադամական կախվածությունն է հայաց քո մեջ դա քայլում։ Հենց սա է խնդիրը, ադամային կախվածությունը, որ դու որևէ մեկից կախում ունես, ախպեր գիտես էսի ով է, բայց դու գիտես հարություն Քրիստոսն, հարություն առած Քրիստոսն ով է, որևէ մեկը բերանից ընտրությունների վաղտ ասես, գիտես որ ես եթալեմ հարություն առած Քրիստոսի խոսքով ընտրեմ, որևէ մեկը ասեց առաջի քրիստոնյաներ, ազգ, որ բոլոր տեղերը կանգնած ասում եք, մենք քրիստոնյա ենք, ախպեր, արա գիտես, երկու հատ հարց տալու ես ասում ախպեր, էդի եվրեների գիրքն է, հասկանում եք абսուրդ, չիմացությունը քանդում է մեր սերունդի հոգևոր տունը, երկրորդ հենց մեր տունը, իսկական քարե տունը, չիմացությունը, որովհետև դուք բոլորդ ասում եք, արա ախպեր, ես գիտեմ, արա պետք է գևնաս ինձի։ Հեմի գևն ասում ախպեր, բա որ գիտեր 18 թվին, խիպավեսկեն վեկալիր երեխուտ գրգիր Արցախ։ Բայց դրա համար պատասխան ուզա, ես չեմ ղրգե, որ հմի ես ղրգե, ընձի կերել էիք, այնա բոզի տղան ղրգելա, գնացեք ասեք բոզի տղա, եթե ես թուղթը իմը չէր, ուր են մեր երկրի իրավապահները, իրավաբաններ ուր եք, նստած հազիվ Սամոյից, Քոչոյից, Ծառուկյանից փող եք գրփում, եթե նստում եք օրեր եք երկրցնեմ, որ մի 10-20 միլիոն դոլար փող վեկալեք։ Բայց իրավաբան չկա, հայ իսկական քրիստոնյա իրավաբան, որ վեկալի թղթերն ասի, այ բոզի տղա, ես ինչ ես արել դու ես մեր երկրի։ Սփյուռքի իրավաբաններ ուր եք։ Համայնքներ ուր եք։ Ուր եք։ Ձեր աղբոր երեխուն, քրոջ երեխուն, ձեր երեխուն տարես явնի սպանել ա տվե։ Բայց մի դե իրավաբանները լարեք տենան գլը ճիշտ է ես գևը խոսում, թե ճիշտ չի խոսում։ Հələ մեկ նստեք հարցվեք, մի նայեք Պողոսական, Պետրոսական, Պավեսկեն, որ երկրիա եկե, այս ժամանակ երբ որ Պապիկյան բոզի տղեն դեսպանանձի թուղթ գրգեց, ասեց շնորհակալություն Արցախի հանրապետություն օգնելու, ես ասի հոп բոզի տղա, ես այն վաղտի հասկացի, ես դրա այդ լայֆը արել եմ։ Ես սերոպետ այդ լայֆ ասի հոպ բոզի տղա, ես Հայաստանի հանրապետությունն եմ ղրգե, այսուր ես տանում խոսակցությունը, Ավստրիայի դեսպանատունը, Հայաստանի դեսպանատունը չի կարա Արցախի հանրապետություն կոչվի։ Հասկանում եք, այն ժամանակ այդ թուղթի մոտ գրավոր կա, այնտեղ արխիվում դրած է սեֆում, հարց, այն ժամանակ դաժե դեսպանը, որ ես ասում եմ բոլոր դեսպանները Նիկոլի պիտի հետ պահանջվի, հետ, դավայ ացուդա, դուս, դու նույն Նիկոլն ես, նույն բոզի տղեն ես, նույն սև չամադան ես, այն ինչ որ երկմա դուս ես զառանցում ես, բոլորը վախենում են, ախպեր ես ինչ, բա ինչ ասեմ, ես տանում ապրանքը տալիս եմ Հայաստանի դեսպանատուն քո երեխու համար, ինչ անում, գրում է շնորհակալություն պարոն Գրիգորյան, Արցախի հանրապետությանը օգնում, բայց ասեմ բոզի տղա, այդ Վենայի դեսպանատունը Արցախի հանրապետությունն է դառե, բայց եթե Արցախի հանրապետությունն է դառե, բայց այսօր հակասում եք, բայց այսօր Նիկոլն ասում է 95 թվից վաճառված է։ Սա է խնդիրը։ Սա է մեր գլոբալ խնդիրը։ Ոչ թե այդանք Սամոյին ընտրենք, Գագոյին ընտրենք, Քոչին ընտրենք, հեսա լտնանք ախպեր, ոչ մի բան չի լինելու։ Ոչ մի բան չի լինելու։ Ոչ չի լինելու։ Քանի որ դու քո պատասխանը դու չես բարձրաձայնե, Գագոն կամ Սամոն քո երեխու պավեսկի մար չի խոսալու։ Որտեղ նրանք բոլորը առևտրի մեջ են։ Մեծ գլոբալ առևտրի մեջ են կամ վախենում են իրանց եղածը կորցնելու համար։ Նրա այս պահին այդ հեկտարները միլիոնները չագերտով վերցնում են, չի մտածելու քո պավեսկի համար, որ 18 թվին Նիկոլը խափե քո երեխուն տալու Արցախ։ Չի անելու։ Չի անելու, խափնված ազգ։
Լավ, 5 կտակարանը կարդացեք, Իսրայելը եվրեները հենց խափնվում էին, Աստված ինչ էր անում, կործանում էր որդիներին, երեխեքին, 40 տարի թողեց անապատում, չգիտեմ քանի տարի թողեց Եգիպտոսում, ստրկության մեջ, հիմա դուք նույնը Իսրայելի պատմությունը դա այսօրվա մեր հայելին է, մեկին մեկ, երբ որ նրա որդիները գնում էին ուրիշ աստվածների հետևից, 250 տեսակ քարիզմատիկ կոչված հալելույա կանչողներից մեջից մեկը չկար, ասելու որ հայացք Ադրբեջանի թշնամու զորքը գալու է ջերմուկ, Արցախը մերը չի, Արցախի վրա չի կարա մարգարը, դա մերը չի, օրենքով ծախված աղբեր չան, էդել եմ համաձայն, ծախել են, ալմոլորագայները ծախել են, մենք էլ այդ վերևը չեն կարող մեթանք, բա ուր էր ձեր մարգարեները, մարգարեն ես միշտ ասել եմ, չոբանը շատ լավ է, երբ որ գառներին տանում է, չոբանը որոշում է թե տանի որ դաշտը արածացնելու, ես այս օրինակը միշտ բերել եմ, բայց մենք բոլորս չոբանն ենք տենեմ, հովիվին, հա, սենց գրոբի ասած չոբանին, չոբանը դա հովիվն է, կուլտուրական ասած, յուղական լեզվով չոբան է, նա որոշում է արոտավայրը տանին դեղ, որտեղ որ շատ խոտ կա, որ ոչխարներն ուտեն կշտանան և լավ կաթիկ տան, բայց ամենակարևոր գործը անում է չոբանի շունը, հասկնում եք, չոբանը իշկանել լավ չոբանը լի, եթե չոբանի շները չհաչան, ասեմ որ գելը գալիս է, բա դուք այդ չոբանի շան չապ չկայիք մարգարեներ, որ Աստծուն խնդրեիք մարգարեներ, ոչ թե հաչայիք, այ հոգևոր խոսքերով խոսեիք մեր հետ, ես հիմա պահանջում եմ դա, եթե չոբանի շունը, գոմփր շունը կարմա հաչա, ոչխարին փրգի, ոչխարի գառին փրգի, բա դուք մարդուս Աստծու ստեղծած որդիների համար ինչի չխնդրեցիք, աղաչեցիք Աստծուն, որ այսօր բեմերի վրա սութի մարգարե անում եք, որ ձեզ լավ փողեր տան, որ ամենալավ սեղաններում, վիպերում ու սա մի նեղեցեք, ասում եմ դուք չկաք այնքան իշկան չոբանի շուննա, որ գառի համար, մի հատ գառի համար չոբանի շունն էտում է 5 գելի հետ կռիվա տալի, վերջի անգամ ասեցի ձեզ, գնացել եք ջերմուգի կողը կայնեք, ձեռքերդ բարձրացնեիք, քարիզմատիկ հովիվներ և առաքյալներ և չգիտեմ ընդեղ այդ աստիճանակարգը որ ունեք սենց էլիտար աղոթեիք, ցույց տվեք արա ձեր Աստծո ուժը, ձեր Աստծո հրաշքը, ձեր Աստծո երբ եք պահում, Մովսեսը պատկերացնում եք, որ էթար դուս փախավ Մովսեսը, թագավորական ընտանիքից փախավ, հետո եկավ պա, որ Աստված ասեց Մովսես, դու դելի հետ եթաս, որ ասեց էթամ ուր եթամ, ինձ եթամ կսպան, ասեց դու գնա ես քո հետ եմ, Մովսեսը գնաց, դուք պատկերացնում եք, որ Մովսեսը չետար այդ տարածությունը, մնար իր քաղաքում, օ, հալելույա իմ Եհովա հայր, ես աղոթում եմ տասանորդի համար, ես աղոթում եմ, որ քո գործերը լավ գնի, եվրե ասկ, ես աղոթում եմ, որ դու մայբախ կքշես, էլ Զապարոժես չես քշի, ես աղոթում եմ, որ Ամերիկայի դռները բացվի, դու չերես Մեքսիկայով գնաս հասնես Ամերիկա, այնտեղ շատ նարկոմաններ կան, որ աղոթես բոլորը փրկվեն։ Դու պատկերացնես, որ Մովսեսը դենց ասել, գցենք Եգիպտոսից եվրեները պետք է դուրս գային ծովը բացվել էթար, չեն ելնելու։ Այդ մարդը Աստծո խոսքը դրեց իր մեջ, նա հավատաց, Կոբալը վեկալեց ձեռը, Գավազանը վեկալեց ձեռը եւ գնաց հավատքով։ Վերջում էլ եկան հասան ծովի բերան, ազգասեց, արա այսուր բերին մեզի, ստրուգին գոնե ապրում ենք, բերիր կողի մեզի ջուրը խեղտեր սպաներես ինչ արիր։ Աստված ինչ ասեց, խփի։ Արա ձեր Գավազանը երբ եք դուք խփելու։ Տերդերներից բռնած միջև հոգևոր այդ էլիտային հարց եմ տալի, ձեր Գավազանը երբ եք խփելու։ Երբ եք խփելու ցույց տակ Եհովա Աստծո ուժը, հարություն առած Քրիստոսի ուժը, քրիստոնյա ազգ։ Երբ եք խփելու։ Էսա ձեր խնդիրը, դուք չեք հարմարվում ճիշտ խոսալուն։ Չեք հարմարվում, որ ձեր դեմ ասպեն, երբ եք Գավազանը խփելու, երբ որ հայ ազգ չլինի, պետություն չլինի, հոգևոր դաշտում սպանված ու խալիներ փռած չոքած լինեն արդեն, հա, այդ վաղտ եք հավատում, որ կխփեք զանգերն ու ձեր զանգերը կամ, չգիտեմ, գեղարդը պետք է ձեզի փրկի կամ սարի վրի բետոնից սարքած արձանը պետք է փրկի,
Եթե դուք այսօր մեռած եք հոգով, որ մի արձանն ափրկե որևէ մի ազգին, այդ երբ բուդան կամ հինդուիզմը կամ մնացած աստվածապաշտները իրանց ազգերը փրկե, ոչ մի հատ, որ նրանք մեռած են բոլորը, միայն մեկ Աստվածն է, երկինք երկի ստեղծողն է, որը հարություն տվեց Հիսուս Քրիստոսին, դուք այդ բանանին ունեք, այդ գավազանն եք, այսօր դուք չեք օգտագործում, դրա համար Աստված ասում է, ես ձեզ չեմ ճանաչում, դուք ասում եք, Տեր, Տեր, ես քոնով դևեր հանեցի, բեմերից կայծումը շպրտեցի, 100 հոգի աղբեր թփրդում են, տեսար ես ինչ արեցի, Տեր, ասում է, ոչ, ես քեզ չեմ ճանաչում, որովհետև դու անում էիր երկրի վրա ֆինանսն անում, դու չեր անում հոգին փրկելու համար, հենց էսա ձեր խնդիրը, դուք երկրի հովիվներ եք, ոչ թե երկնքից կրված, որ ես խոսում եմ, դուք նեղանում եք ընձնից, 100 հոգի մարդ զանգում ասում եք և քեզանից են խոսում, խի, ես ուզում եմ, որ ձեր գավազանը խփեք ու ասեք Տիրոջ անով դե տեսեք որն է հրաշքը, ուր է ձեր հավատքը, ցույց տվեք, իմ նմանը թող չոքի ու ասի Տեր շնորհակալ եմ քեզնից, որ աշխարհը տեսա, որ Աստված առաջի ընտրած ազգի հետ է, ցույց տվեք ձեր հավատքը, մեկ ասում եթե Աստված ուզի, Աստված արդեն ուզե և կատարյալը տվել է, իր ամենաթանկը տվել է, այդ բառին մի հավատացեք, Աստված ուզե և տվել է քեզ, ընտրել է, քո համար ղրկել է թագավորների թագավորին, որ գա մտնի քո ամենավերջի կեղտը վերցնելով, քո ամենամեղքը վերցնելով հարություն առե, նա ամեն ինչ տվել է, Աստված տալու բան չունի, եթե դու սպասում ես Աստված, որևէ մի բան տա, դու սխալված ես, դու մոլորված ես, Աստված իր ամենաթանկը տվել է քեզ, հիմա դու պետք է թանկը օգտագործես, ցույց տալով աշխարհին եւ խավարին, որ լսեք, մեր սահմանները պահվում է հոգով, ոչ թե մարմնով, հոգով, եթե հոգին սաղա Տիրոջ հետ, չի կարա հիշեք նորից Մովսեսի, երբ որ Մովսեսի ձեռները հոգնում էին ծովի բանը ժայռի վրից, մարդիկ ձեռները բարձրացնում էին, երբ որ մարդիկ ձեռները բարձրացնում էին, պատերազմը ավելի հզոր էր գնում եւ ժողովուրդը ավելի առաջ էին գնում, հիշեք այդ ամեն ինչը, Աստվածաշունչ կարդացած առաջի քրիստոնյա հայեր, շատ տարբերակներ կա, որ էլ մեզի բան պետք չի, այս գիրքը բացի կարդա ու հասկացի ինչա կատարվել քո կյանքում, այս գիրքը խոսում է հենց հիմա, հենց քո մասին, ոչ թե անցյալի մասին, ներկայի մասին, մոռացեք անցյալի քարոզիչներին, երբ որ մարդիկ խոսում են անցյալից, ես ուղղակի իմ զզվելս գալիս է, երբ որ մարդիկ ասում են, գիտեք ինչ կա, ես 1 ամիս պատրաստվել եմ այս քարոզին, ասում եմ դու գլուխդ պատին ես տալու, որտեղ հենց հիմա է խոսում Աստվածաշունչը, ոչ թե անցյալով կամ նստես որևէ մի բան պատմություն գրես ու գաս պատմություն բարդաս թե քանի կիլո խտացրած կաթ ես կերե։ Ու ժողովրդին հանես պարստնես թփրտան ու ասես, օ հրաշք կատարավ, ուր է ձեր հրաշքը։ Ձեր հրաշքը մենակ ձեր բեմերի վրա է, բեմերի ճիշտում դառնում է գողական ու բոզական։ Քանիսի տեսեմ էստեն ու գրածները կարամ հանեմ տնեմ, որ խայտարակ գլնեք։ Քանի քույրիկների տարել եք, պատվալները հղիացրել եք, որ այսօր խայտարակ ձևով չեք կարում ոչ մի ձեն հանեք։ Քանիսի տուն եք վերցրել, քանիսի փող եք վերցրել, քանի հոգուսուտ մարգարեություն եք արել, որ մի մարգարեության մասին ես պատմեցի, որ կյանքի խոսքից եղավ Նովոսիբիրսկին մարդուն աստեն չեցած գևի մոտ Աստված քո հետ մեծ հրաշքների մարդը իրեք երգան մի ամիս հետո կորոնայից մեռավ զանգի ասեցի բա բոզի տղե գուրել այդ հրաշքը որ այդ մարդու վրա ասեցիք մարգարեացել եք Աստված մեծ հրաշք ունի վերջում այդ նույն հովիվը 21 տարեկան աղջիկ վերցրեց եւ եկեղեցուց փախավ փողերն էլ հետը սա է ձեր մարգարեությունը ճիշտ խոսալը նորից եմ ասում բոզի տղություն չարա ճիշտ խոսացեք ճիշտ մեռեք ու գնացեք ճիշտ տեղը ոչ թե 20-30 հազար դրամով վերցրեք և ծախեք ձեր հոգիները, ձեր հայ տեսակը, սա է խնդիրը, այսօր իմ լավ աղբերի իմ սանիկս Ազոն Բրոյան նա շատ հետաքրքիր ես գցել եմ իմ մեջը կարաք նայեք հետաքրքիր խոսք խոսած, որ իմ սրտով էր որ տարիների իմ աղբորը ասում է, բայց Ազո աղբեր ջան, ուշքան երբեք չկա միասնություն ձեր մեջ, արա, ասում է Տիրոջ խոսքն ասում է, դրա մասին էր Ազոն խոսում, որ դուք սուտ եք խոսում, որ դուք սիրում եք մեկըդ մյուսի, հլի 50-ականին հարցրա, գցենք կյանքի խոսքին սիրեմ ես, ոչ, 50-ականում կա կարկառուն հոգևոր, որին մեծ հարգանք ունեն, Պավել աղբերը, և նույնը քարիզմատիկ իր աղբերը, որը իրար հետ հակասում են, երկու աղբեր այսենց են կանգնած, եթե մի ընտանիքի միջից երկու աղբեր տարբեր դավանանք են, ասում է ես եմ ճիշտն, ասում է չէ ապուշ, ես եմ ճիշտը, դա է օրինակը,
Դա չի կարա օրինակ լինի Հիսուս Քրիստոսը ամբողջական է մեր մեջ, նա կիսատ չի հարություն առե։ Նրա ձեռքը չի հարություն առե ոչ թե ոտքի համար կամ գլուխը նրա համար, այլ ամբողջական հարությունն է բոլորիս համար եւ միասնությունը եւ Աստծո սերը։ Այդ դրա մասին էր խոսում Բրոյան Ազոն, որ էսի խափեություն եք անում։ Էսի չեք խափում ժողովրդին բեմեվի վրա կանգնած ասում եք, որ դուք սեր եք քարոզում։ Ես ինձ էլ թույլ չեմ տալու այդ սեր քարոզողների SMS-ները ցույց տամ։ Ես ամենամեղավոր մարդն եմ, ես չեմ կանգնե որպես դատավոր, ոչ։ Բայց չեմ էլ քարոզում սեր։ Ես ասում եմ մենակ իմ համար Տեր ընդունում եմ, որ Քրիստոսը հարություն առե։ Ես ընդունում եմ, որ առաջի քրիստոնյա ազն եմ ես, հաղթածի որդի եմ ես, Աստծո որդի եմ ես, ունեմ իշխանություն։ Ասում են, չէ, չարա, չլսա կենի բոզի տղայի ասում։ Բա ինչ ասեմ։ Պավեսկել գրգի երեխուն տանի կամբոջա ծառայելու տան սպանել, չասես այդ բառը գոնե։ Էսա խնդիրը սիրելի հայրենակից։ Քեզ պետք չինես գալուստիգով, քեզ պետք չինես գողական կամ բոզական կամ չգիտեմ ինչական, որ դու հասկանաս, որ դու երկնքից ես ուղարկված, երկնքից է տրված։ Երբ որ դու մտնում ես երկրի մեջ, ընդեղ ողբն է, ընդեղ խաբեությունն է, ընդեղ պոռնոգությունն ու ամեն ինչն է։ Այո, մենք ցավոք մեր արած մեղքերի համար տառապում ենք այսօր այս ամեն ինչի մեջ, բայց մենք ունենք հնարավորություն դրա համար Կորինթացիների 14-11 գրված է, պարգևների մասին գրված է, այդ պարգևներն են, որ մարդկանց հանում են դուս ես ամեն խնդիրներից։ Այդ պարգևները ուր են ըստ Աստվածաշնչի, թե թողան մենակ նստեք լեզուներով հոռաբա խոսակ ցույց տակ վրոզի վայ հրաշքալն, բայց ինչ հրաշք, Աստվածաշունչը Պողոսն ասում է լռի, եթե չունես դրա հոգևոր թարգմանությունը լռի, հələ բլը մեկը տենում ես սենց գնաց արասում ես ես ուր եմ ընգե, Տեր իմ Աստված ես ինչա կադարվում, Բաբելոն, ոնց որ ասում էր Գասպարյան Սերոբը, նա ճիշտ էր ասում, այդ ճիշտ խոսողներին բռնում փագում են, սպանում են, ճիշտ սերմացան ցանողներին բռնում են սերմը վեկալում գցում են ժայռերի մեջը, ասում են ախպեր մեզի պետք չի, հետո պահանջում են, ինչ եք պահանջում, հիմա դուք ումից եք ինչ պահանջում, կոնորոշվեք, երբ որ ես ասում եմ Թուրքիան իմ հարևանը չի, դա ես ժառանգն եմ, շատերը չեք հասկանում, հիմա նույնը ասում եմ, կոնորոշվի, քո երեխու պավեսկեն, 18 թվից 20 թիվը, մինչև պատերազմը, եթե Նիկոլն ասում է դա մեր երկիր չէր, ոնց է քո երեխուն խրգե, կոնորոշվի, ընդդիմադիր ուժ կոնորոշվի, եթե դու իրոք ընդդիմադիր ուժ ես, նույնը հավատացյալ, քարիզմատիկ գնես, 50-ական գնես, բողոքական գնես, ավերդաչական գնես, առաքելական գնես, ով ուզում ես եղի կոնորոշվի, դու ինչ ես ուզում, միասնություն մեկ Աստծու մեջ ապրելով հարություն առած Քրիստոսով, թե բարդակ վիճակ, Բաբելոն վիճակ, ինչ եք ուզում, սա է ձեր խնդիրը, կոնորոշվեք, Թուրքիան հարևանը, ապա հարևանին կարաս խնդրես, կտաս մի հատ բան, այն էլ կարասի այո կամ ոչ, եթե դու ասում ես լսի արա, ես ժառանգն եմ իմ պապերի, 100 տարի չեմ, 1 միլիոն տարի անցնի, ես իմ դեմ դրած առաքելությունը մի բան կա, ես հասնելու եմ իմ ժառանգությանը, դա արդեն ուրիշ, արդեն թուրքը գիտի ինչ կարա լինի, երբ որ հայը ժառանգություն է խնդրում, գիտես սատանայի խնդրանքը որն էր, ուզածը որն էր, ոչ թե խնդրանքը, ժառանգությունը հասնելու, և Աստված գիտես սատանային արուսյակին, երբ որ ծննդած գիրքը լավ կարդաք, Հիսուսը և որդիների մասին է խոսում, նրանք ժառանգներ էին, նրանք նստում էին Աստվածների ժողովքին, սատանան գիտես ինչ էր ասում, ես լույսի հրեշտակ լինելով, քերովբե լինելով, ոնց կարամ ես չլնեմ այդ ժողովքին, Աստված ասում էր տղա ջան, վեր ենք իտեղդ քո ծառայություն արա, հիմա ժառանգներից շպրտել են դուս, և այսօր ընգած քերովբե կոչված ասած վեկալեմ սատանայի որդիները, որը կոչում են թուրքեր, վերցրել են իմ ժառանգությունը ու Հիսուսից հետո ես ունեմ վերականգնման թուղթը, ուժը և ճշմարտությունը,
հետ պահանջելու։ Սա շատերի համար աբսուրդ է, ասում են Ավստրիայի գևը ինչ է խոսում։ Դու երկնքի ժառանգությունն ես, որ երկրի վրա իշխանություն է գործում քո ժառանգության թուղթդ։ Այդ նույն պատկերն է կատարվում մեր հետ հիմա։ Այն վաղ սատանան ուզում էր հանին դու շպրտին, այստեղ ժառանգորդներին հանին դու շպրտին, հիմա ասում է հարևան։ Պատկերացնում եք, որ հիմա Հիսուսը գնար երկինք ու ոչ թե հորը հայր կոչեր, ասեր հարևանի հայրիկ։ Ոնց եք այդ ամեն ինչը պատկերացնում։ Չէր կարա լիներ, որտեղ նա ժառանգորդն էր, նա գիտեր հարության տեսակը, նա գիտեր, որ իր հերն է, նա գիտեր, որ իր հերը իրան մենակ չի թողա, նա գիտեր, որ իր հերը իրան հարություն կհանի։ Ինչ գիտես քո հարության մասին, ինչ գիտես քո ժառանգության մասին, թե հոգևոր, թե իրական։ Հարց ես տվել արդյոք ինչի Աստված ընտրեց հայ ազգին առաջի քրիստոնեայություն, նշանակում առաջի հարությունը ոչ թե տվեց սիրած եվրեներին կամ չինացիներին կամ ռուսներին կամ ամերիկացի կամ եվրոպացիներին, այ առաջի հարության ժառանգությունը տվեց հայ ազգին։ Այսօր հայ ազգը ասում է, գիտեք ինչ կա, այդ եկեղեցիները որ կան, որտեղ որ աղոթել ենք, դա մերը չի։ Տիրոջ խոսքն ասա, որտեղ 1-2-ը կա, Տերը ձեր հետ է։ Այնտեղ որտեղ որ դուք եղել եք, նշանակում դուք չեք եղել։ Հիմա Արցախ եթանք, ավելի թարմ։ Այդ եկեղեցիները, որ սարքում էիք, թե առաքելական, թե քարիզմատիկ, թե 50-ական, թե մնացած շարքերը, ուր են, բա դուք ասում եք Աստծո տունն է դա։ Նշանակում է այնտեղ որտեղ որ դուք աղոթել եք, հոգի չի եղել, մեռած է եղել։ Դրա համար կարացել է թշնամին երբ է մտնում, մտեք բանի պատմությունը նայեք, Երեմիայի պատմությունը, երբ որ Երեմիային տարավ Աստված մցրեց այդ եկեղեցու մեջ եւ ցույց տվեց այդ պոռնիկությունը գլոբալ հոգեվորականների։ Դուք եք ասում հովիվներ, սա Աստծո տունն է, Աստծո տունը ադրբեջանցի ոնց է քանդում, հա։ Դե մի սրա պատասխան ինձ տվեք։ Նույն առաքելական եկեղեցի շենքը, ասում եք սա Աստծո տունն է, որովհետև հոգի չկար մեջը։ Այ մարմինն էր լցված խաբեությունով, պոռնիկությունով, փողասիրությունով, տասանորդ քարոզելով, տերդերները ուրիշ բան քարոզելով, շատերը կոկային ու կոյնակ խմելով, ստեղնդեղ նստելով, ձանձրախոսելով, մետրո կեսանոց խաչը գցելով, սև շորերը հագնելով, այ սրա համար օտար Աստծո պաշտող զինվորը կարողացավ մտնել այդ ձեր ասած տան մեջ։ Հիմա տենում եք, որ ձեր գործերը մեռած են։ Տիրոջ խոսքը կատարվել է մեր ազգի հետ։ Հասկանում եք։ Հիմա դուք ինձ չեք կարող ասել, որ ես սուտ եմ խոսում։ Եթե ես մի բան խոսայի եւ չլներ, կասեիք սուտ ենք խոսում, ես էլ կընդունեք, ասեիք կներեք ինձ։ Դուք եք ասում, սա Աստծո տունն է։ Աստծո տունը ոնց կարող է օտար Աստծո հավատացողը մտնի եւ փշրի։ Գնացեք, մտածեք։ Արցախի վանքերը նույն վանքերն էին Աբովյանի, Հոկտեմբերյանի, Կիրովականի։ Քարիզմատիկ շինությունները նույն շինություններն են Երևանի, Սևանի, չգիտեմ, Արտաշատի։ Նույնն եք դուք չեք փոխվել, դուք չեք փոխվել, նույնն եք, նշանակում է վտանգը ժամանակի մեջ է, նույնն եք, սա է մեր գլոբալ խնդիրը, որ չկա միասնություն, հայազգ, չկա միաբանություն, չկան մարգարեներ, չկա գավազան կրողը իսկական, մեր հայ առաքելական եկեղեցու ցավով ասում եմ, այն 10 կիլոնոց ոսկու գավազանը, որ քո ձեռն է, վերևը գրած է ՏՏԲԲ, ես իմ ինչ տերերի տեր կոչված, որ դա ինձ ամենամեծ մեղքն է, որ հետևդ գրված է տերերի տեր, պարոն տեր, բա գավազանը թխի չի աշխատում, որ այդ քարիզմատիկիներ ցույց տաս, որ դու ես իսկական առաջնորդը։ Ես անբարոյական ձևով չեմ մոտենում, մեծ հարգանքով եմ մոտենում։
որտեվ քեզանով չի մարաքելական եկեղեցու կամ որևէ մի բադ հոգևորականով չի կամ որևէ ես ունեմ շատ ազատ հավատացյալ աղբեր ու քրեր, որ աղոթում են մեր համար, եւ ես շնորհակալ եմ աղոթող հոգիների համար, աղոթող լեզվի համար, որ մեր համար գիշեր ցերեկ աղոթում են։ Բա ուրա քոգա, նրանք գավազան չունեն, նրանք ցիվիլ են, նրանք մոդեռն են, նրանք կոստյումով սնշանում են ու մարդիկ ընկնում թփրդում են, բա քու գավազանը, հələ նրանք թփրդում են, լավ, հիմա ինչ հոգի է թփրդում, էդի իլը հարցի մյուս կողմն է, բա Գարեգին բը, քո գավազանի ուժը, ուրա, հələ մի հատ խփի թոմացած ոչ թե թփրդան, այ մի հատ խփի թող մի հատ ձենգա, տենում ես, որ չի աշխատում, ու դուք ձեր որդիներին տալիս եք սրանց ձեռքը, սիրելի հայրենակից, իմ կոչը, որ դուք որդի եք, ձեր համար կա հարություն առած Հիսուս Քրիստոս, շատերը ասում են, լավ ում ընտրենք, ես ասեցի, ինձ ոչ քաղաքականություն է պետք, ոչ փող, ոչ պաշտոն, դա շատ հետո կհաստատվի եւ այն գործերն ու այն խնդիրների մեջ, որ ես մտել ու դուս եմ եկել, տալիս եմ փառք Աստծուն, իմ եթերների իմաստը եղել է մեկ բան, ես դա ասում եմ, որ ես խոսամ իմ հորից, երկնային հորից, որ ես խոսամ իմ հարություն առած Քրիստոսից, ես ինձ չեմ ամանչում ասել թող ելնեմ այն չոբանի հաչացող շունը, որ կարող է շատ չոբաններ ընձի այսօր դուք ատեք, այսօր ինձ չսիրեք, բայց հավատացնում եմ, եթե ես վերցնեմ այդ հաչալու սիմվոլը իմ վրա եւ ասելով, որ ես խոսում եմ ուղղակի մի բանի համար, որ դուք զարթնեք, որտեվ չոբաններ կան, որ այն շորեր կան, որ ասես փագում են ու քնում են գիշերները, դուք փագել եք եւ քնած եք մնացել, եւ ձեր հոտը թափառում է, եւ մենակ այնտեղ ուղղակի անծայրացիր վազում ու գոռում է չոբանի շունը, բայց դուք էլի ձեր այդ փարանջան, եթե չեմ սխալվում այդ բառը, հա, որ փագում ու քնում են այդ ասես մեջ շորա, դուք չեք բացում տեսնեք, ինչի այդ շունը հաչում։ Ամար դե ասում եք այնքան ոչխար կա, ոչինչ, թող մի 10 հատ էլ գելոդի, կարևոր է իմ մոտի ոչխարներ են, թափով ոչխարներ կան, նրանք հեչ։ Այդ իրավիճակում եք դուք։ Մի նեղեցեք ինձնից։ Կգա օրը, որ կհասկանաք։ Կգա օրը, որ բայց ես ուղղակի չեմ ուզում, որ ուշ լինի այդ օրը։ Որտեղ մենք ամեն օր մեր գառներին կորցնում ենք։ Կորցնում ենք այն հաչացող իսկական չոբանի շներին։ Ոմանց ջուլում են, ոմանց թույնում են, ոմանց բռնում գցում են վանդակի մեջ։ Ես այս գլոբալ եմ ասում, բայց դուք ինձ հասկանում եք։ Եկուց այդ հաչացողներ չեք ունենա։ Ու դուք կմնաք քնած, իսկ որ գառները պրծան, չոբաներ, վերջը գայլը ձեզ է ուտելու։ Անկախ քո չոբանության քանակից։ Աստված օրհնի իմ հայ ազգին, ես չեմ ցավ տալում որևէ մեկին կամ որևէ մեկի դեմ եմ, ոչ։ Ես խոսում եմ այն իշքան, որ ես հասկանում եմ։ Ես բարձրաձայնում եմ խնդիրները, որ եղել է, որ այդ նույնը չկատարվի մեր հետ։ Երբ որ պավեսկեն գա, մենք համ հոգևոր ձևով, համ օրենքով հասկանանք մեր երեխայի պավեսկեն, որ երկրում մատանում մեր երեխային ծառայության։ Երբ որ մեր երեխին գնում ասում ենք, ես գնում եմ այս ինչ եկեղեցին, ծնող դու հասկանաս, թե քո երեխան ինչ եկեղեցի է գնում։ Ինչ է նշանակում բավշե եկեղեցին։ Եկեղեցին դա դու ես հայ ազգ, դու, որի տաճարի մեջ ապրում Աստծո հոգին քո մեջ։ Մի խառնեք քարե եկեղեցին հոգու եկեղեցու այդ տաճարի հետ։ Մի խառնեք։ Սա է խնդիրը։ Աստված օրհնի մեր հայ ազգին, մենք կհանդիպենք շուտով։ Ես չեմ դադարելու խոսելուց ճշմարտությունից։ Ես իմ Աստծուն միշտ ասել եմ Տեր, որտեղ որ ես սխալ եմ խոսում, որտեղ որ ես սխալ եմ մեկնաբանում։ Ստոպ տուր այդ ամեն ինչը։ Ես չեմ ամանչում ասել, եթե որևէ մեկիդ վիրավորել եմ ուղագի մարմնային, ես միշտ ասում եմ Աստծո առաջ եմ ասել, միշտ ներեք ինձ։
Բայց երբ որ ես տեսնում եմ ճշմարտությունը, որ ձեր երեխեքին տվել են ուրիշ երկրի պավեսկա, որ ձեր երեխեքը գնում են 250 կոչված եկեղեցիներ, հարց եմ տալի, որն է ճիշտը։ Ասելը թե լռելը։ Սպանելը թե հոգով գնալ տեղ, որտեղ որ դու չգիտես դա եկեղեցի չի։ Սա էր իմ խոսքերը եւ լինելու ենք շարունակական եւ ես խոսելու եմ, ինչքան որ Աստված ինձ թույլ տվեց։ Աստված օրհնի ձեզ, կհանդիպենք շուտով։